Ես Արտյոմ Ավետիսյանով ապրում եմ գյուղ Մաքենիսում։ Ես որպես անցյալ տարի նույն այս ծրագրի աշխատող նորից եկել եմ աշխատելու, բայց այս անգամ Ախպրածոր գյուղում։ Մենք դեռ սկզբից տարեր հատում ենք իրենց չափերով, որպեսզի այդ ծառերը ստե կարողան աճել իրենց հարմարականին։ Այդ ծառերի չափերը նորմալ չափի գտնում ենք ու կարևորն էնա, որ վնասված ծառեր չլինի, որ ծառերը բոլորը իրենց նպատակին ծառայեն։ Եկել եմ իմ որդու հետ, մեր համագյուղացիներն են, բերել են, որպեսզի մենք էլ օգտվենք այս ծրագրից։ Կատարվում է ուռենների շվերի տնկում, ապամեր տարակները ամրապնդելու համար, նաև մաքուր ջուր Սևանին հասցնելու նպատակով ուռենների հիմնադրումը կտրոններով տարածքում կլինի հետագայի համար եւ որոշ գոտի, որը որ արդեն կկարգավորի ջրային ռեսուրսների մաքրման աշխատանքներ, կկատարի ափի էրոզացումը, չանա ավելի, անցյալ տարի նախատեսված է եղել 300 հազար կտրոններ ենք տնկել, այս տարի մենք տնկելու ենք 600 հազար։ Այդ ծրագիրը կոնկրետ ուռենիով է գրված, որտեղ մի քիչ ավելի նպատակահարմար է, ավելի բարձր կրճողականություն ունի, որտեղ համ ուռենների քանակն է Սևանի ավազանում շատ, եւ մենք ունենք մեծ պաշար, որը վերցնում ենք ազգային պարկից, որի համար հատուկ թույլատրություն ենք ստացել եւ մարդիկ իշտում են, մենք տրանսպորտ ենք այս տարի նախատեսում, որ տրանսպորտով գումարը տրամադրում ենք, իրանք գնում են ընդեղից, հավաքում են իրանց կտրոնները, բերում են, մշակում են իրանց տան պայմաններում, դնում են ջրերի մեջ, պահում են, հաջորդ օրը գալիս են, արդեն կապված 50-ական կտրոն, հաշվարկվում է եւ վերվում է դաշտում, սկսում ենք արդեն այդ օգտագործումը կատարել։ Նախորդ մարդկանց հետ հավաքել ենք, բոլոր խմբերի հետ բացատրական աշխատանք է տեղի ունեցել, որ ինչ պահանջներ կա ծրագրի, ինչ պահանջներ են կատարվելու, եւ այսօրվա դրությամբ արդեն իսկ ստեղ մոտարապես 14,000 հատ կտրոն արդեն ընկվել է, այդ նշանակում այստեղից մինչեւ մեր սկզբնական կետը շուրջ 2 կիլոմետր է։ Նաեւ բացի դրանից GPS համակարգի միջոցով նաեւ չափագրվում է, ստուգվում է նորից ամեն անգամ, նաև մենք այստեղ ամենակարևորը, որ ունենք մեր հետ աշխեկներ, որոնց առաջի հերթին բացատրությունը տարվում է, եւ այդ աշխեկները արդեն մեր նման մեզ հետ օգնելով հետևում են աշխատանքի ճիշտ իրականացմանը։ Հույսով ենք, որ հետագայում մենք ունենանք որոշակի արդյունք եւ մեր տարածքները մի քիչ կառանջարարվեն, կառանջապատվեն, որտեղ դա արդեն գետերի պաշտպանի չերտալնում, որը որ հետագայում միշտ էլ պետք է լինելու մարդկանց։